Սիրելի հեռուստադիտողներ, 44-օրյա պատերազմից հետո ստեղծվեց բարձունք գիտակրթական ռազմավարական հասարակական կազմակերպությունը երկրի զարգացման համար նոր լուծումներ գտնելու նպատակով։ Ու մենք անընդհատ ցավոք գալիս ենք այն կետին, որ այո, մեր պատրաստվածությունը երբեմն թուլանում է, որովհետև իրավիճակը մի քիչ սառում է ու հետո հասկանում ենք, որ մի բան, որ սկսվում է, պետք է հետևողականություն ունենա։ Մեր հյուրերը հիմա այդ ծրագրի մասին կխոսեն, որոնց կներկայացնի Դավիթը։ Իհարկե, մեր հյուրերն են բարձունք կրթական կամավորական շարժման առաջնորդ խորհրդի անդամներ Տիգրան Արեգունի ծրագրավորող, Գայանե Թունյան տնտեսագետ, Արեգ Թադևոսյան կրթության փորձագետ, բարև ձեզ, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Սիրով, ինչպես եւ նշեցի, մենք անընդհատ առիթ ունենում ենք, սկսած ոմայից էլ, խոսում ենք, որ հասարակությունը մի քիչ չգիտես ինչի, իրավիճակի լարվածության դեպքում սկսում է գիտակցել լրջությունը, սկսում է ինչ-որ գրագետ քայլեր ձեռնարկել, հետևել հասարակական կազմակերպությունների ծրագրերին, հետո նորից մի քիչ իրավիճակը հենց 2 օրով շփվում է, մենք այդ ամենի մասին մոռանում ենք։ Առհասարակ ես կուզեմ իմանալ ձեր կազմակերպության ծրագրերի մասին, եթե հասարակությունը չգիտի, եւ հատկապես ինչ է այս պահին տեղի ունենում։ Ես մի 2 բառով ներկայացնեմ բարձունքը, հետո ծրագրերից արդեն կխոսենք։ Արդեն նշեցիք, որ 44-օրյա պատերազմից հետո է ձևավորվել, հենց նոյեմբերին կդառնանք 3 տարեկան, հիմնադիրների մեծ մասը մասնակից են 44-օրյայի, նպատակը այն ժամանակ սահմանեցինք, որ բազմավորորդ մասնագիտական խմբեր ձևավորենք եւ ոլորտային խնդիրները փորձենք հասկանանք եւ լուծումները, բայց հետո հասկացանք, որ այդքանը կոպիտ ասած չենք հասցնում իրականացնենք, որտեղ բոլորս էլ աշխատում ենք, սա կամավորական կրթական շարժում է եւ այդ կրթական կոմպոնենտը հետո կենտրոնացանք դրա վրա։ Հիմա կրթական ծրագրերի վրա ենք կենտրոնանում, ունենք երկարաժամկետ ծրագրեր մինչև 20 տարվա։ Ինչի երկարաժամկետ, որտեղ հասկացանք, որ սենց հրատապ ինչ-որ բաների արձագանքելը արդյունավետ չի լինում եւ անդադ այդ ռեժիմի մեջ ես լինում։ Բայ էս եղավ վերցնենք, էս եղավ ինչ անենք։ Պետքա երկարաժամկետ կրթության հարցը լուծվի, որովհետեւ բոլոր ոլորտները կախված են կրթությունից։ Կրթությունը կգա իր տեղը կգցի ամեն ինչ, բայց կրթությունն էլ երկարաժամկետ է ու բոլորը ասում են ժամանակ չունենք դրանով զբաղենք, ժամանակ չունենք, մենք որոշեցինք այդ ժամանակը ստեղծենք։ Մենք էլ ժամանակ չունենք, բայց ստեղծում ենք այդ ժամանակը։ Մեր տեսլականը երկու ուղղությունն է, մեկ այդ կրթական կոմպոնենտով ձևավորել մարդկանց սերունդ, այնպիսի սերունդ ձևավորել, որը կգա եւ կստեղծի կարարի այն երկիրը, որը մենք երազում ենք, մեր երազանքի հայրենիքը։ Ու դրա զուգահեռ նաեւ փորձում ենք ձևակերպել այդ երազանքի հայրենիքը որն է։ Պիտի հասկանանք, չէ, ինչ ենք ստեղծում, ինչ ենք ուզում ստանանք, որ այդ մարդկանցը նաև դրան ոնց որ ուղղորդենք, որ մենք այս երկիրն ենք ուզում ստանանք։ Այս երկու մեծ ուղղությունն ենք վերցրել։ Կրթական ուղղության այդ ամենամեծ առանցքային ծրագիրը կոչվում է դեպի բարձունք ու երևի ավելի լավ է Արեգը ներկայացնի, որտեղ ինքը համակարգում այդ ծրագիրը, համակարգողներից մեկն է։ Խնդրեմ։ Իրականում դպրոցների հետ է ծրագիրը։ Հո, ինչ լավ։ Որ դասարանների 7-ից սկսած ու հիմնական խնդիրը այն է, որ մենք միշտ դժգոհում ենք, որ դպրոցում ինչ-որ բան այնպես չի տեղի ունենում։ Ու բոլորս համար պարզ է, որ դա այնպես չի, որ պարզապես դժգոհում ենք փնթփնթալու համար, իսկապես ինչ-որ բան այդպես չի։ Բայց ասենք հստակ է նաև, որ դպրոցները օգնության կարիք ունեն, այնպես չի, որ ասենք այդ մարդիկ ամբողջ իրենց ռեսուրսը ամեն ինչ իրենց տրամադրված է, իրենք իրենց գործը չեն անում։ Ու մենք հասկացանք, որ այդ մեր տեսիլքը, որ ունենք երկրի, այդ երեխաներն են, որ պետք է գան ու ժամանակին դա փորձեն կառուցել, ու դրա համար, որպեսզի իրենք դա կարողան կառուցել, իրենք պետք է համալրված են համապատասխան գիտելիքներով, հմտություններով, մոտեցումներով, արժեքներով, եւ պետք է կիսեն վերջ-վերջ այդ տեսլականը։ Մենք հիմա տենց դեռ չենք հանրահարճակել, բայց տենց քարտեզի տեսքով փորձում ենք ստանանք մեր երազանքի երկիրը ինչպեսին պետք է լինի։ Առիթ կլինի դրա մասին առանձին կխոսենք իրականում, որովհետև ուզում ենք իսկապես ինչ-որ կոնսենսուս։ Լավ առիթ, որովհետև կոնսենսուս ունենանք։ Հիմա շատ պետք է հասարակությանը լսել դա։ Ինչ-որ բան ունենանք, որ ասենք բոլորը, այստեղ նստածները, ասենք մեր օպերատորները բոլորը, ասենք համաձայն կլինեն, որ այո, այսպիսի բան մենք ուզում ենք ունենանք։ Բայց հետո ուզում ենք շատ բան ես ուզում, դու պետք է նաև համապատասխան գիտելիքներ, հմտություններ ու քո արժեքային դաշտով դրա հետ համապատասխանես, իսկ դա ստեղծվելիք բան։
Եվ դրա համար որոշեցինք այդ ակումբային ֆորմատը սկսենք դպրոցներում, մի դպրոցում պիլոտային նայեցինք, այնթափի դպրոցում, ու բավականին լավ արդյունքներ ստացանք իրականում, շատ իսկապես ասենք մեր համար է շատ ոգևորիչ, ես վերջերս նյութեր ունեցա, որ արդյունքներից գոհ էիք։ Մի հատ ասեմ թե ինչ ենք ուզում անենք, հետո ասեմ թե ինչ տեղի ունեցավ, որովհետև ասենք հիմիկվա ֆորմատը հիմա հայտարարված է, իդեպ ասենք առիթ օգտագործող նաև երկարացել ենք վերջնաժամկետ դպրոցների դիմել, ուզում ենք եւս 5 դպրոց մտնենք, մինչև ամսի 15-ը դեռ կարող են մարդիկ դիմեն։ Ու ինչ պետք է անենք, ամեն դպրոցում ինքնակազմակերպում են ակումբներ, որոնց որ մենք ամենայն աջակցությամբ փորձում ենք օգնենք, այսինքն էքսպերտների բավական լուրջ բազա կա կազմակերպության հավաքված, որոնք բոլորը պասին կրթական կանոնական շարժում են, կանոնական հիմունքներով առանց որևէ գրանտի, այդ ամենակարևոր բանն է, այսինքն ասում այդ որ գրանտով եք գալիս, ոչ մի 0 գրանտով, այսինքն մենք ինքներս ուզում ենք դա անենք, մի դպրոցում այլ ենք, հիմա 5-ում ենք ուզում անենք, ու հետո 25-ում ենք անելու, հետո ավելի շատում ենք անելու։ Ինչքան ավելի շատ ենք, ձեզ էլ ենք հրավիրում, միացեք, մեծ աջակցություն, ձեզ էլ կինտ գրենք, իհարկե, շատ մարդապետ, որովհետեւ դա կարողանանք անենք։ Ինչի մասին է խոսքը, որ դպրոցում ստեղծում են ակումբներ։ Ու այդ ակումբները 4 ուղղությունով են աշխատում, մեկը ամենակարևոր, ասենք, անձնային աճի հետ կապված խնդիրն է, որովհետև այդ երեխաները իսկապես խնդիր են, հարցեր ունեն, որ պետք է պատասխան ստանան։ Երկրորդը իրենց համար շատ կարևոր մասնագիտական կողմնորոշման խնդիրն է, որովհետև իսկապես այս տուրբուլենտ իրավիճակում, երբ որ ամբողջական փոխում է աշխատաշուկայի պատկերը, պետք օգնություն է պետք մարդկանց։ Մյուսը դա մարդ-բնություն կապն է, այսինքն էկոլոգիայի, այսինքն բնության բնական միջավայրի հետ կապված պատասխանատվություն եւ այլն այդ խնդիրը, եւ չորրորդը դա համայնք դպրոց պետություն այդ գծի մեջ, որ իրենք պատասխանատվություն զգան ու հասկանան, որ իրենք խնդիր լուծող են հիմա ու կարող են խնդիր լուծող լինել նաև հետո։ Այդ 4 ուղղություններով էքսպերտների ենք բերում, կրթական ծրագրեր ենք կազմակերպում, ակումբ ենք հիմնում ու փորձում ենք իրենց հետ աշխատել։ Սրա մինի տարբերակը այն թափում ունեցանք ու արդյունքների մասին էի հարցնում։ Իրականում ասենք նույնիսկ ասենք ծնողներից մեկը վիդեոներ ենք նկարում, թե ասենք լավ ինչ տեսակ էր, որտեղ մենք աշխատում ենք ու շատ մեջտեղներում ծրագրի ծնողների հետ հանդիպեցինք, մեր սխալն է իրական սկզբից հենց պետք է իրենց հետ աշխատենք, բայց ասենք անհասկանալի ենք իրենց համար, այս ինչ են անում այս մարդիկ, էլս որտեղից են եկել, այլն, բայց հետո վերջում արդեն երբ որ հարցնում ենք, ասում են ինչ որ հարցեր կա, որ ես տարիներով փորձում եմ երեխաների հետ լուծել, պարզվեց, որ ասենք դա հնարավոր է լուծել։ Ու իսկապես էլ ասենք, երբ որ ինչ-որ մեկը գալիս ասենք փորձագիտական որոշակի պատրաստություն, շո խնդիրը որ կողմը անլուծելի են թվում, շատ արագ հնարավոր է լուծել ու իսկապես հնարավոր է գծի վրա գցել այդ մարդկանց։ Մարդիկ են, չէ՞, ասենք փոքր են, բայց մարդիկ են։ Գիտեք, իմիջիալոց այն որ մեկ ասում ենք դեմ ենք ինչ կարող ենք անել, այդ նույն երեխան լսում է։ Մտածեք, դուք ասում եք իրենք մեր ապագան են, էդ էլ են լսում, բայց իրանք կենացների մակարդակի են այդ լսում, եւ իրենք չեն հավատում, որ այդ ապագան են, այսինքն հենց այսօրվանից սկսած իրենք իսկապես կարող են ինչ-որ բան փոխել։ Որովհետև շատ դեպքերում մենք այդ կենացների շրջանակներում խոսում ենք, հետո ասում ենք, դե մենք մերը ապրեն, գնանք, իրանք ջահել են, կգան իրանցը կստեղծեն։ Մինչդեռ այդ նույն ջահելը վաղը մյուս օր կարող է լինել քո ղեկավարը, անմիջական է, որովհետև դու արդեն ինչ-որ թոշակի անցած ծերունի ես, բայց այդ երիտասարդը, որին դու ժամանակին անտարբերության ես մտնում, վաղը կարող է լինել քո ղեկավար ու լինել վատ ղեկավար, որովհետև դու ժամանակին, չգիտեմ, ունեցածդ, եթե ունեիր ու լավ է որ ունեիր, չես փոխանցել։ Եվ բացի վատ ղեկավարը ինքը լսում է ու այդ ամեն ինչը ֆիքսում է, երբ որ հարց են տալիս, դե մենք ինչ կարող անենք։ Հա, հետո որպես ղեկավար էլ ասում, դե ես ինչ կարող եմ անել այդ ռեժիմի մեջ է։ Այո։ Այդ հիմքի վրա էլ մեր հիմնական թիրախային այսպես լսարանում հետ աշխատում ենք, հենց 4-ից 24 տարեկաններն ենք ընտրել, որպեսզի այդ սերունդը գա ու հետագայում մեզ համար, հա, մեզ հետ միասին ստեղծի, զբաղեցնի նաև այդ ձեր ասած հաստիկները, ղեկավար եւ այլն համապատասխան արժեքներով ու կամքով, բայց այս գործընթացում բնականաբար մենք նաև ավագ սերունդին չենք դուրս թողնում ու իրենց կարիքը կա այն մասով, որ մենք միասին պետք է աշխատենք այդ մեր թիրախային դասարանի հետ ու եթե կլինեն մարդիկ, ովքեր պատրաստ են միանալ մեր այս գործին, սիրով սպասում ենք նաև։ Ուզում ենք 20 տարի իրենց հետ քայլել։ Մասնագիտական ասպե հմտությունները մոտավորապես գիտեք, մնացածն էլ կարող ենք ներկայացնել, բայց եթե կարելի մի փոքրիկ պատմություն պատմեմ, իսկապես շատ հուզիչ պահ էր, մեր շատ հետաքրքիր բաներ տեղի ունեցան մի տարվա ընթացքում աշխատում, բայց այդ մեկը հատկապես հիշել է ու հենց մեր խոսակցության թեմայի մասին էր։ Ինչ որ փոքրիկ տրեյնինգ են կազմակերպել, ասել ենք եթե 15 հոգուց պակաս հավաքվեցիք, չենք անելու։ Ու տենց էլի, ասենք փորձում ենք իրենց բանանք, շահագրգռենք, որ հավաքվեն, մոբիլիզացվեն եւ այն, ու իսկ չհավաքեցին 13 հոգի են, ասի դեռ չենք անում, բայց ասի դե որ եկել ենք։
Եկեք հարց ու պատասխան պարապես անենք, 3 հոգի մարդ ենք եկել, ու ասենք ինչ որ հարցեր ունեք ձեր կյանքի մասին, հիմիկվա փոխուլի մասին տվեք, ու շատ ջերմ, միած երկար process գնաց մոտավորապես 2 ժամանոց, ու վերջում այդ երեխեքից որ հարցրեցիք ոնց էր այս ամեն ինչը, ասաց, գիտես, ասում եմ, կյանքումս առաջին անգամ ես զգացի, որ ես մենակ չեմ։ Ու ռեալ ասենք աչքից արցունքներ գնացին այդ պահին, էլ ասենք ոնց է հնարավոր, իսկական էցա, ասենք ես այդ պահին զգացի, որ ինչ որ չափով ու մեր չափով մենք այդ մարդկանց մենակ ենք թողում։ Իրենց այդ խնդիրների հետ, բարդ իրավիճակների, այս մեր բարդ իրավիճակի հետ ու այդ մարդիկ չեն տեսնում, որ մեկը կա կողքեր, ասում է պետք չի, ասում է պետք չի, ոչ մի 10-10 մի արեք, ասում է։ Եկեք այսպես մենք հարցեր տանք, դուք պատասխանեք, ասում իմանանք հետներս մարդ կա, հա, ու այս իսկապես եւի բանալի բանն է, որ բոլորս պետքա սրա մասին մտածենք, հա, այդ մարդիկ ուզում են ու այդ որ ասում են հայրերի որդիների կոնֆլիկտ բան, սա անկապ բաներ է, պրինցիպ, իսկապես այդ մարդիկ ուզում են մեր հետ իրենց խնդիրները կիսեն, մեր խնդիրները կիսեն ու պատրաստ են իսկապես, որպես այդ հանդիպում պետք է կազմակերպել։ Անմիջական շփման պակաս այնուամենայնիվ ես ինչպես հասկանում եմ կա, այդ ու կապ չունի որ տարիքում ես դու, որովհետև մենք խոսում ենք մեծ որ դե մեր մոտ գոնե ընկերական այդ մոդելը լավ ձևավորված է, մենք հոգեբանների կարիք չունենք, մենք ընկերների հետ կարող ենք, եւ դա իսկապես մեծ առումով ճշմարտություն է, հա, գոնե թե այդ մոդելը պահպանված է, որ ես կարող եմ զանգել ցանկացած պահի իմ լավագույն ընկերը, չասել ես պիտի քեզ տեսնեմ եւ ինքը այո ամենակարևոր գործը կթողնի կգա եւ դա նշանակում է որ դու զգում ես որ դու մենակ չես դու կարող ես տանը ծնողներ ունենալ հարազատներ ունենալ բայց այդ մի տեսակ ուրիշ ապահովության չգիտեմ հույսի ուսի արկայությունը իրար հետ են հենց այդ ենք ասում առավոտյան միասնականության այդ պակասը կա այդ գիտակցումը կա եւ մենք էլ գուցե քարոզել ենք կամ բերել ենք մեր արարքներով մեր երեխաների մոտ որ իրենք այդ միայնության պակասը զգում են, որովհետև շատ դեպքերի մտածում են, դե բայց ինչ անենք, դե մենք փոքր ենք, դե մենք հələ դպրոցական ենք ու մենակ են զգում իրենց։ Այո, ես ուզում էի հարցնել, բայց հիմա հասկացա, որովհետև ասացիք, եթե 15 հոգի չեք հավաքվի, չեն գանի։ Ուզում էի հարցնել, այդ մեթոդը ո՞նց է, դպրոցը պարտադրում է, դա դաս է, ժամ է, որ պիտի պարտադիր գան նստեն, ինչ հաճախականությամբ են նախ հավաքները լինում։ Ես մի հատ process ուզում եմ պատկերացնել։ Իրականում մի քիչ փոփոխելու ենք, որտեղ դասերը մենք էլ մեր դասերը սովորում ենք, ու ասենք ամեն հաջորդ հրատարակություն ուրիշ ձև ենք անում, կասեմ ոնց եղավ այնտեղ։ Մենք մոտապես 3 ամիս գնում ենք դպրոց։ Խոսում ենք ծնողների հետ, խոսում ենք ծնողական կոմիտեի հետ, որպես կառույց, խոսում ենք տնօրենի հետ, խոսում ենք ուսուցիչների հետ, խոսում ենք լավ աշակերտների հետ, ճակերտավոր, խոսում ենք այդ պրոբլեմատիկ աշակերտների հետ, բոլորի հետ 3 ամիս ինտենսիվագույն process-ով եւ կյանքում ստենց բան չէր եղել, իրական, ասենք այդքան մենք փորփրենք սկզբից, հա, ուզում ենք իսկապես հասկանանք, իսկապես այդ մարդկանց ինչա պետք։ Ու այդ դրա հիման վրա ձևավորեցինք մեր առաջարկը։ Ու այդ առաջին շատ կարևոր բանն էր, հա, ոչ թե ասենք մենք եկանք ասենք այսպես մի բան ունենք, ուզում եք կերեք, չեք ուզում եք կերեք։ Չէ, իրենցից հարցեցինք, թե ինչ են ուզում, ու այդ արդեն համ մեր համար ուսուցողական process-ը մեզ ճիշտ գծի վրա դրեց։ Դրանից հետո բոլոր դասաներում հայտարարվեց, որ եթե դուք ուզում եք այս process-ի միանալ, ապա միացեք ու աշխատանքները ինչ որ դաշտ կար, օրինակ համար ասենք դպրոցը կանաչապատման ծառատունքի խնդիրներ ուներ, ունեին դպրոցի ներքին այգիներ ունեին, որոնք շատ անմխիթար վիճակում են, դրանք կարգի բերելու խնդիրներ կար, դասարանների հետ կապված խնդիրներ կան։ Այդ բոլոր խնդիրները ասենք սկսում են կամաց լուծել ու այդ լուծողներից հետո կձևավորվեն նրանք, ովքեր ակումբի անդամներ կդառնան, իրենք քարտեր էին ստանում, ասենք լավ աշխատանքի համար եւ այլն, ու ասենք այդ քարտերի քանակով վերջում կարողանում էին դառնալ կամ չդառնալ ակումբի անդամ։ Այդպես հավաքվեցին, ասենք այդ քանակությունը, ասենք 25-30 հոգի հավաքվեցին, հետո մի քիչ զտվեցին, մի քիչ ավելացան, բայց այդ դրանք էին, ովքեր որ շարունակեցին մեր հետ աշխատել։ Դրանց համար բազմաթիվ դասընթացներ, ամենալուրջ էքսպերտներ, ամենահետաքրքիր բաներ բերեցինք, ասենք կայացինք։ Իրենք շարունակեցին ինչ որ աշխատանքներ անել, տարածք նաև դպրոցում փոքրիկ վերանորոգեցինք, իրենց գրադարանը տեսքի բերեցինք, որ կարող տեղ ունենան իրենք։ Իրականում շատ լավ բան եք մտածել, շատ լավ բան եք անում, բայց այստեղ ասեմ ծանրաբեռնվածությունը ձեր վրա շատ է լինելու։ Այստեղ շատ կարևոր է, օրինակ ես դրա համար շատ մարդ է պետք որ իրենց ոչ թե շատ մարդ է պետք, միանշանակ շատ մարդ է պետք, դրա մասին չի խոսքը։ Հիմա նեք խնդիրը որտեղ է։ Իմ տղան էլ է սովորում դպրոցում, երբ որ Քավլիցը ես բոլոր ուսուցիչներին շատ հարգում եմ, շատ սիրում եմ, հենց ախ թողնենք մի կողմ, բայց այստեղ մենք խնդիր ունենք ուսուցիչ աշակերտ շփման մեջ։ Այսինքն
Բայց մի ժամանակ այդպես չէր, այդ հետո տենց խեղճ։ Չէ, հիմա այս պահին եմ ասում, իհարկե այդպես չէր, հեսա դրան էլ կանրադառնանք։ Իսկ հնարավոր է ուսուցիչներին բերեք ձեր դաշտ, չգիտեմ, այդ ձեր, ասենք, այդ խորհրդատվություններին իրանք մասնակցեն, ինֆորմացիային տիրապետեն, որպեսզի ձեր ծանրաբեռնվածությունը այդքան շատ չլինի։ Նաև ուսուցիչները փորձեն այս նույն մեթոդով աշխատել աշակերտների հետ, էլի դուք գնացեք, էլի ձեր մեթոդը կիրառեք, բայց իրանք էլ փորձեն, որովհետև այսօր մենք բոլորս գիտենք, որ արդեն ժամանակահատվածը այն չի, որ 5 անգամ 5-25 ու վերջ գնացինք տներով։ Պետք է նաև ուսուցիչը աշակերտի հետ խոսա տվյալ իրավիճակի մասին, աշակերտը պետք է հարց տա, ինչի է ինքը մենակ, ինքը պետք է իմանա, որ ինքը մենակ է։ Այսինքն ուսուցիչը դադարել է ծնողի ֆունկցիան կատարել։ Սա շատ ծանր բան է։ Մեծագույն առանձնահատկություն, որ կար մեր իրականության մեջ, իսկ այսօր արդեն չկա։ Այդ շատ կարևոր բան եք նշում, որ ուսուցիչը տիրապետի այդ ամեն ինչին։ Ժամանակին դա որոշ ուսուցիչներ ունեցել են, հիմա էլ կան նման ուսուցիչներ, որ բնականից իրենց մեջ ունեն կամ ձգտում են, բայց խնդիրը համակարգային է, այսինքն մենք ուսուցիչներ ունենք, ովքեր որ մոտիվացված չեն աշխատելու։ Այս ծրագրի շրջանակներում Արեգը արդեն ասաց, որ նաև ուսուցիչների հետ ենք հանդիպում, զրուցում, իրենց նաև հասկացնում ինչ ենք անում, ինչի համար, բայց այստեղ ուսուցիչների մոտիվացման խնդիրն է, որը պետքա ինչ-որ այլ գործիքակազմով առաջ տարվի։ Այս քարից հետո չեն մոտիվացվում իրանք։ Այդ մարդիկ տեստավորվեն, այդ մարդիկ մտածեն մի բառ ավել են խոսում, բողոքները գալիս է, դուք ինչ իրավունք ունեք։ Էլ չգիտեն այդ խեղճերը ինչ անեն, հիմա ահագին իրանց վրա ինչ որ բաներ է դրվում հիմա ու զուգահեռ իրենք էլ են ասում, մենք աշխատավարձի խնդիր ունենք եւ այլ։ Իհարկե խնդիրները միայն աշխատավարձով չեն լուծվելու, բայց դա առանցքային դեր ունի։ Այդ դրա միջոցով նաև պետք է մոտիվացնել, բայց զուգահեռ նաև պահանջները բարձրացնել։ Հիմա ինչ որ ծրագրեր են արվում, բայց դեռ որ այդ մեխանիզմը ճիշտ չի աշխատում, ինչ որ մի բան այն չի, ինչ որ բան չի կպնում։ Մենք ծրագրի ընթացքում ունեցանք այդպիսի հարց, որ մեր մասնագետներից մեկը ուսուցիչների հետ մեթոդական դասընթացներ կազմակերպեց, որովհետև իրենք էլ ասենք իրենց աշխատանքի համար որոշակի բացեր ունեն, ու ասենք շատ հաճախ ոնց որ դերապատրաստումների ինստիտուտը կա, բայց այնպես չի որ բոլոր հարցերը լուծում է, ու ասենք օրինակ նախագծային ուսուցման հետ կապված որ նորեր դպրոցում ասենք շատ դժվար է մարդկանց համար հասկանալ թե ինչի մասին խոսք է, կարողունակությունների վրա հիմնված ուսուցման կազմակերպման հետ կապված, ինտերակտիվ մեթոդների հետ կապված այդպիսի աշխատանքներ ունեցանք ուսուցիչների հետ, բայց դեռ այդտեղ չհասանք, որ ասենք իրենք էլ կպնեն մեր հետ ու ասենք այս ծրագրի աշխատանքներին մասնակցեն։ Հաջորդ փուլերում իհարկե տեսանք է դրա արդյունքը ու բնականաբար ավելի կուժեղացանք այդ կոմպոնենտը, միանշանակ համաձայն եմ, որ այդ մարդիկ հենց այն մարդիկ են նաև, ովքեր մեր կողքին պետք է լինեն, ու այդ կուժեղացնելու ենք, բայց հիմա առայժմ իրենց ավելի շատ հզորացման խնդիր լուծվեց, քան թե ասենք կպցնելու պրոյեկտին։ Որովհետև իրենք ամենօրյա շփման հնարավորություն ունեն այդ աշակերտների հետ։ Մենք ենթադրենք ծրագրի շրջանակներում շփվեցինք 1-2 անգամ, բայց միևնույնն է, այդ ուսուցիչը պիտի դառնա հեղինակություն, ուսուցիչը պիտի հերոսի կերպար ձևավորի, կնոջ իդեալական, երբեմն շատ հաճախ այնքան ես լսել եմ, որ ասում են իմ կնոջ իդեալը իմ դասղեկն էր, հա, որովհետև ինքը կարողացել էր վեհության, չգիտեմ, առաքինության, գրագիտության այդ տեսակը ձևավորել եւ շատ լավ է որ մենք ունեինք գոնե մեր ուսուցիչներից մեր այդ հերոսի ընկալումը այսօր չունենք մեր համար ինչ որ գեղեցկության չափանիշներն են փոխվել անհասկանալի դեմքերի ու խեղաթյուրված արտաքիններ շատ հետաքրքիր է որ կինն է սրա մասին շնորհակալ եմ դա կառուցման ենթակա պետք է դա այնպես անենք որ այդպես չլինի ու այն պետությունները որ ունեն այնպես չի որ ասենք մեկ էլ առօրյա զարդան տեսել են դա ունեն չէ դա հարատև աշխատանքի միջոցով նաև ԶԼՄ-ների աշխատանքի նաև պետության աշխատանքի նաև հասարակության աշխատանքի միջոցով եկել են դրան որ եկել են իրականում ուզում ասեմ որ համակարգային պիտի լինի այսինքն պետությունը պիտի այդ համակարգը ստեղծի ու աշխատացնի մենակ ուսուցիչների այսինքն մենք չպիտի ու մեղադրենք ուսուցիչներին որ իրանք այդպեսին չեն համակարգը իրանք պիտի այդպեսին դարձնի այո համագործակցության մթնոլորտի կարիք կա էլի նաև որովհետև իրենք ամեն դեպքում էլի մեկուսացած են մնում որոշակիորեն, իսկ եթե համակարգ լինի, ինչպես Տիգրանն ասաց, արդեն շփումները իրարից սովորելը, փորձի փոխանակում ամեն ինչ իր տեղը։ Ես հասկացել եմ, ելքը պետությանը ստիպելն է, որովհետև ոչ միայն այս ոլորտում, բոլոր ոլորտներում մենք խնդիրներ ունենք։ Իմ կարծիքով մեր ամենամեծ բացթողումն է, որ մենք
կոկորտից բռնած չենք ստիպում, որ այս հարցին լուծում տան, այս հարցին լուծում տան, որովհետև հետևողականություններ են պարտադիր։ Դա շատ կարևոր է։ Եվ նայեք, անունը, որը կրում է, հա, հասարակական կազմակերպությունը բարձունք, արդեն բովանդակություն ունի։ Այսինքն մենք բոլոր ոլորտներում պիտի հասնենք այդ բարձունքին։ Անկախ նրանից ինչ մասնագիտություն կընտրվի, բայց ես վստահ եմ, որ կազմակերպությունը կօգնի նաև, ինչպես ասացիք, շատ դժվար խնդիր է մասնագիտության ընտրություն, որովհետև երբեմն մենք մասնագիտություն ենք ընտրում, որովհետև դա նորաձև է, երբեմն մենք ընտրում ենք, որովհետև տանացիները այդպես ուզեցին, եւ մեր այդ տարիքում էլ մի քիչ դժվար է կարողանալ ինքդ քեզ գտնել, այո, հասկանալ ինչն էր, հա, այդ որ ովերն էր, որին դու, այո, իրականում մենք բուհերում ենք սովորելու, եթե երկու ինստիտուտների տարիներին էլ տեսել եմ մարդկանց, ովքեր քեզից հասկացել են, որ այն ամենայնիվ սա իրենցը չէ, եւ ոմանք շարունակել են, ոմանք դուրս են եկել։ Եվ ովքեր որ դուրս են եկել, ի վերջո կարողացել են գտնել։ Արդեն այն տարիքն է եղել, որ կարողացել են, հա, որոշում կայացնել։ Բայց մասնագիտության ընտրությունը, ճշգրիտ մասնագիտության ընտրությունը, որը կարող է օգնել այդ շփումները, զրույցները մի քիչ բացել երեխային, տալ այդ հնարավորությունը ազատ խոսելու, այդ ապագա է, որովհետև մարդը որ սիրում է իր գործը, ինքը իր գործը լավ է անում։ Եթե դու սիրով ես ընտրել քո մասնագիտությունը, դու հաստատ լավն ես լինելու քո մասնագիտության մեջ։ Հետևաբար, վաղը մյուս օրը հենց այդ ապագան է ձևավորվում, երբ դու մտնում ես որպես արդեն տարեց մարդ որևէ կառույց, դու այնտեղ տեսնում ես մարդկանց, ովքեր իրենց սիրելի աշխատանքով են զբաղվում, իսկ դա արդեն լավ է։ Որովհետև երբ չես սիրում, ինչ ես անում, դա վատ ես անում։ Իհարկե, մեր ծրագրում կա այդ կոմպոնենտը, մասնագիտական կողմնորոշման տրեյնինգներ նաև արվում են, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասեի, մասնագիտությունը այսօրվա աշխարհում փոփոխվող է, այսինքն այնքան արագ է զարգանում ամեն ինչ, որ դու քո ունեցած մասնագիտությունը հնանում է, դու ստիպված ես վերամասնագիտանաս։ Դրա համար անդադ դու ինքնակրթության ռեժիմի մեջ պիտի լինես, այդ ինքնակրթությունը պիտի ապրելակերպ դառնա, կենսակերպ դառնա։ Անդադ դու պիտի նոր բան սովորես, ընդ որում մեր ամենտանգային միջավայրը այնքան խարխուլ է, որ նաև այդ ուղղությամբ դու պիտի ինքնակրթության ռեժիմի մեջ լինես։ Այսօր արդեն դուք նշեցիք ռազմամարզական կառույցներին եք հրավիրում, մարդիկ պիտի նաև դրա միջով անցնեն, որ պատրաստ լինեն։ Պետությունը պիտի համակարգ ստեղծի, որ չմնա այդ ամեն ինչը հասարակական կառույցների ուսերին լոկ, այդ ամեն ինչը պետք է աշխատի մի մեխանիզմով, ու դա կոչվում է համապարփակ անվտանգային համակարգ։ Այդ համակարգը մեր նման պետությունները, որոնք այդքան մեծ ներուժ չունեն, որ զուտ բանակի հույսով իրենց անվտանգությունը ապահովեն, ներդրում են համապարփակ անվտանգային համակարգը, որը տարբեր երկրներում կիրառված է՝ Ֆինլանդիայում, Շվեյցարիայում, Սինգապուր եւ այլն։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ պետությունը իր անվտանգային խնդիրները լուծում է ոչ թե զուտ ռազմական կամ դիվանագիտական հարթության, այլ ամբողջ ժողովրդի ներուժի վրա, այսինքն բոլորս պիտի իմանանք պատերազմի ժամանակ ով ինչ պիտի անի, անկախ սեռից, անկախ իր վիճակից, սոցիալական, ֆիզիկական վիճակից, նույնիսկ հաշմանդամները պիտի ներառված լինեն, որտեղ մարդը կարող է չգիտեմ, այդ հիբրիդային պատերազմներում կիբերանվտանգության հարց լուծի կամ տեղեկատվական պատերազմի մասնակից լինի, այսօր դրանք շատ ավելի արժեքավոր են, քան առաջնագիծը։ Վառ օրինակ մեզ ավելի շատ հաղթեցին ոչ թե ռազմի դաշտում, այլ տեղեկատվական եւ հոգեբանական պատերազմի միջոցով։ Վախեցնելով, ստրեսային իրավիճակ ստեղծելով, ժողովուրդ ձեզ շատ հետաքրքիր է եւ ասելիքը այնքան կա, որ ցավոք ժամանակը չի հերիքում, որպեսզի խոսենք, բայց կուզենք, որ դուք նկատի ունենաք մեզ որպես մեր գծով մասնագետների, եթե մենք կարողանանք ինչ-որ բան տալ այդ երեխաներին, սիրով հուսանք կկապվեք մեզ հետ, մենք էլ կլինենք մասը այդ ծրագրի մի բան կարողանանք։ Դե արդեն որոշ չափով մաս եղավ։ Այո, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք, մենք ուրախ ենք, որ այսպիսի կազմակերպություններ ձևավորվում են գիտակից մարդկանց կողմից, որովհետև շատ կարևոր է այս պահին անհատների կողմից էտել է, հա, այսպես ասած ուժ, որ մենակ չենք, մարդիկ իրենց վրա պատասխանատվություն են վերցնում ինչ-որ բան անելու։